Ճշմարտություն, ամեն մի արձանի մեկ պատասխան։ Այս ֆիլմից ավելի լուրջ ֆիլմ երբեք ոչ ես, ոչ էլ դուք որևէ մեկը չի պատրաստել։ Դրա համար ուշադիր դիտեք նաև նրանք և գտնենք ամեն հարցի համար մեկ պատասխան։ Ես այսօր չեմ ուզում քարկոծել ոչ Նիկոլին, ոչ Լևոնին, ոչ Սերժին, ոչ Ռոբերտին և ոչ էլ 120,000 նրանց տակ անկներին կամ 30,000 անուղեղ մլիցեքին։ Ընդհակառակը, այսօր մեր լինելու չլինելու հարցն է։ Եթե ինչ-որ մի տեղ պաուզա են տվել աշխարհի տերերը կամ մեր հակառակորդ կոչվածները կամ մեր թշնամիները, ապա դա չի նշանակում, որ պետք է տարբեր ամեն մեկդ, ում թախտին նստած եք, նրա սազը ձեռքներիդ գովակ, մեկը Պուտինին, մեկը արևմուտքին, մեկը արևելքին, մեկը Էրդողանի գիրկը վազի և այլն, և այլն։ Դրա համար դիտարկենք ամեն ինչ շատ նորմալ, և ես տեսնում եմ, եթե ոչ այսօրվա կամ երեկվա իրադարձություններ եմ ես ներկայացնում, ապա դա ձեզ համար ցանկալի չի իրականությունը լսել։ Եթե ես ասեմ, որ վաղը ձեր երեխան պետք է շոկոլադ ուտի, ապա այդ ֆիլմը երևի հայերը 10 միլիոն են, 100 միլիոն անգամ դիտվի հայերիդ կողմից։ Իսկ եթե ասեմ, որ 5 տարի հետո Հայաստանը չի լինելու, դա երևի դիտի ընդամենը մի 5,000 մարդ, ոչ ավելին։ Դրա համար ավելի լուրջ գտնվեք, և լրջությունը դա ամենակարևորն է, և ճշմարտությունից թանկ աշխարհում նույնիսկ մարդը չի։ Դիտարկենք այս ամենը։ Առաջին մասը, Զանգեզուրի միջանցք։ Մենք Զանգեզուրի միջանցքը դիտարկենք մի քանի ձևով։ Դա Պուտինին էր պետք, Ալիևին, թե սրանց, Էրդողանին, ինչ-որ թուրան ստեղծելու համար, և սրանց էր հարկավոր, ինչ-որ գործողություններ կատարելու համար։ Եթե մենք դիտարկում ենք իրականությունը, ապա եթե սրանք փորձում են դեմոկրատ երևալ, նույնը սա, ապա Զանգեզուրի միջանցք ընդհանրապես այդ հարցը պետք է չլիներ։ Նախ Նախիջևան, ապա Ադրբեջան անցնելու համար այստեղ կար նախադրյալներ, նույնիսկ Իրանով նրանք կարող էին անցնել, բայց ինչ է այժմ բարձացում Հայաստանի վերացման և նույնիսկ ամերիկան Google-ում տեղադրեց, Google Map-ում տեղադրեց այստեղի այս ադրբեջանական իբր գյուղերի մասին, և Հայաստանը բաժանում են մասերի։ Միևնույն ժամանակ Նիկոլը ասում է, Գյումրի, Շիրակի, Լորվա, Տավուշի, Արարատյան մի մասն էլ դա Ադրբեջան է, այսինքն լրիվ Հայաստանը մնում է մի փոքրիկ կղզյակ թուրք-ադրբեջանական թակարդի մեջ։ Դա էլ թողնենք մի կողմ, բայց այս միջանցքը ում է իրականում հարկավոր, ինչ է սրա համար գնում կռիվը, և ինչ է Բլինկենը սրա ճուտը, հայտարարում Նիկոլին, որ սա մեզ պետք է, այսինքն եթե սա պետք է սրանց, դուք մեկ կարծի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչ-որ մի հզոր աշխարհի ամենահզոր երկիրը, դա կվալդե, մեծ մուրճը սրա ձեռքին, միայն դա է, ուրիշ ոչինչ, այլ ձևով մեկ մտածի, սա ով է, սա սրա ձեռքին, սա էլ սրա ձեռքին, սա Բորենի է, և որ ինչ ցանկանա, նա պետք է կատարի, և կատարում է, նույնը սա, և ընդհանրապես նաև Ռուսաստանը, Բորենի է սրան ձեռքին, սրանք Բորենիներն են,
իսկ սա մուրճն է մեծ մուրճն է հարվածելու համար եւ բորենիները հայաստան նույնը նաեւ իսրայելը այսօր պաղեստին եւ այլն նման հարցեր են լուծում եւ եթե մտածենք թե իսրայելին է դա հարկավոր իսրայելին դա հարկավոր չէ պաղեստինի եւ նաեւ Սիրիայի, Լիբանանի հարցը չեն բարձրացնի, որ չխառնվի ամբողջը իրար։ Միայն բացատրում եմ այս մասը, որպեսզի հասկանաք։ Դե եթե սրանք շեշտում են, որ այս միջանցքը պետք է իրենց, ուրեմն պետք է մի նպատակ ունենա։ Այսինքն մենք այդ նպատակը պետք է հասկանանք, թե ինչ են սրանք ցանկանում։ Եվ ինչպես սրանք հասան դրան, երբ որ այս ոչխարի միջոցով ամբողջ 7 շրջանների հետ միասին Արցախը սա նվիրեց սրան։ Բայց եթե մենք ճշմարտությանը բաց աչքերով դիտարկենք, սրանք ճար չունեին, քանի որ սրանք գիտեն, եթե սա իրեն համարում է արջ եւ սա առոցն է, ապա արջը ինչ որ միտեղ առոցից վախենում է եւ միևնույն ժամանակ ինքը նույնպես ինչպես սրանք, ինչպես Հայաստանի 4 տականքները, սրանք ձերքին խաղալիք է եւ պետք է կատարես դա։ Եվ ինչպես դա կատարեցին, որբիսի աշխարը եւ մենք իբր չհասկանանք։ Գիտեք, ձեզ համար միգուցե սա շատ բարդ խնդիր է, բայց ինձ համար սա պրիմիտիվ խաղեր է, որոնք այս խաղը սրանք միշտ խաղում են նման խաղեր։ Եվ այս պրիմիտիվ խաղի ամբողջ ընթացքը եւ ամեն ինչ ես լրիվ մինչև սկսելը արդեն հասկացել եմ։ Շատ ժամանակ փորձում եմ ֆիլմեր ձեզ ներկայացնել, թե հետագայում ինչ է լինելու, բայց տեսնում եմ, որ դա ձեզ հետաքրքրել չէ։ Դուք այն պահին, երբ որ ձեր մատը փուշ է մտնում, այդ պահին եք հետաքրքրվում, փուշը ինչպես անեք։ Իսկ եթե վաղը ձեր ձեռքն են կտրելու, եւ ես դրա մասին եմ ասում, դա ձեզ չի հետաքրքրում, քանի որ դա ավելի հեռու է ձեր իրականությունից, քան այսօր դուք խորովածի սեղանի մոտ եք նստած։ Եվ ըստ ծրա հայտարարության մեծ թուրան է ստեղծում։ Եթե աշխարը եւ տերերը սրան այդ հրահանգը տված չլինեին, ապա սա երբեք նման արտահայտություն չէր անի։ Եվ ես հիմարին թույլ տվեցին մտնել Սիրիա, ինչի համար սրանք, որպեսզի սրա հետ ընկերանա, եւ սա իբր սրան այս տականքը սրան ասել է, լրիվ ես իրականությունն եմ ասում Իվան Իվանովիչի եւ մեր այլ մարդկանց, որոնք Ռուսաստանում, Թուրքիա, Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, Ռուսաստան, Ադրբեջան այդ ամբողջ սրույցների նաեւ մասնակիցներն են, դրա համար որպեսի պարս լինի, ես ասում եմ ձեզ պարս ամենահասարակ, ամենապրիմիտիվ լեզու։ Եվ սրանք ընկերացան Սիրիայում, եւ Սիրիայի ընկերանալուց հետո, որպեսի մեզ թուրան ստեղծեն իբր Ռուսաստանին միանան, պետք է Հայաստանը դա նախ Արցախը, հետագայում Զանգեզուրի միջանցք։ Բայց մոտ ժամանակներս Ռուսաստանի էլիտան, իրական էլիտան, ոչ թե այդ միլիարդատերերը սրա, սրան դրել են նալի եւ մեխի արանքը, թե գեներալներին կահանեն կոդեմ եւ կոչնչացնեն քո այդ միլիարդներ վաստակացներին հետ միասին։ Ինչ է ձեզ պետք էս միջանցքը։ Եվ սրանք արդեն էս միջանցքից, որ իբր մեզ թուրան է ստեղծում, ռուսները հետ են կանգնել։ Բայց էստեղ շատ աշխուժացել են սրանք, նույնիսկ էս տականքի նաև լորդերի պալատից հայտնեցին, որ շնորհավորում են Ադրբեջանին իր սամանները
ազատագրելու կապակցությամբ, մի խոսքով այդպես։ Բայց դառնանք նաև այն հարցին, մենք ճշմարտությունն ենք ուզում գտնել, ինչ է սրանց պետքը, եթե մենք վերցնենք օրինակի համար այս 5 երկրները եւ Թուրքիան, ապա Ղազախստանը Թուրքիայից շատ անգամ մեծ է, 10 անգամ համարյա մեծ է։ Ինչ է Ղազախստանը, Ուզբեկստանը, Թուրքմենիան, որը Թուրքիայի չափ է, ցանկանում մեզ Թուրանին միանալ։ Իրենց ինչին է պետք մեզ Թուրանին մեկ կառավարիչ լինի, երբ որ իրենք ամեն մեկը կառավարիչ են այստեղ։ Թուրքմենիան, Ուզբեկստանը Թուրքիայի չափ է, եւ նույնիսկ Ղազախստանի համար է ծիծաղալի միանալ Թուրքիային կամ Ադրբեջանին։ Նրանք իրենց նաև նիստուկաց է, իրենց նիստուկացի ձևերն ունեն։ Այստեղ ի՞նչն է հարցը։ Եվ դրա համար վերադառնում ենք այստեղ, որ Նիկոլին նալու մեխի արանք են դրել, Նիկոլը փորձում է հայերի գլխի տակ փափուկ բարձ դնելով սատալ, հենց այս միջանցքը, Նժդեի միջանցքը պետք է բացատրել աշխարհին, թե ինչի համար է սրանց հարկավոր։ Եվ եթե մենք դիտարկում ենք սրանց տեսակետից, ապա նրանք կարող են, ինչպես Հայաստանից, ինչպես աշխարհի տարբեր տեղերից, Վիկիպեդիան հայկական են բացել, ճիշտ է, որ ձեզ ընթերնելին լինի, բայց ամենալավը դա ռուսական տարբերակն է կամ անգլիական, որպեսզի հասկանաք, թե այդ երկրները ինչ ունեն։ Եթե մենք դիտարկում ենք Ղազախստանը, ապա Ղազախստանի հիմնական նյութը, վառելա նյութը, եթե մենք վառելիքի համար են իբր անգլոսաքսերը փորձում վերցնել սա, ապա հիմնական նյութը դա քարածոխն է, իսկ քարածոխը այսօր արգելում են նաև եվրոպական մի քանի երկրների, որոնք քարածոխ ունեն, արտահանել։ Իսկ եթե մենք դիտարկում ենք այլ նրա կարողությունները, ապա Ղազախստանը ըստ իր տարածության այնքան էլ հանածոն է եւ ոչինչ չունի, որպեսզի կարողանա իր ունեցած նավթը մի քիչ նա արտահանում է, նավթը, գազը, մնացածը իր երկրի եւ իր երկրում գտնվող քիմիական գործարաններ աշխատացնելու համար է։ Եվ նաեւ այլ Ուզբեկստանի եւ այլն մատակարելու համար, որպեսզի այնտեղի Ղազախստանից ստացած ֆոսֆոր եւ այլն դրա քիմիական գործարանները աշխատեն։ Այս է ամբողջը։ Ղազախստանը բացի նաեւ Կասմադրոմից այլ ոչինչ չունի։ Գյուղատնտեսական երկիր է հիմնականում։ Ինչն է ձգտում աշխարհի տերերին, անգլիացիներին, որպեսզի Ղազախստանն ներխուժի։ Եվ նույնը, եթե մենք Ղազախստանից հետո վերցնենք Տաջիկստանը, ապա տնտեսությունը եւ ամեն ինչ, եթե մենք դիտարկում ենք նվազ քանակով արծաթ, ոսկի, ուրան, վոլֆրամ եւ այլն, ուրիշ ոչինչ չունի, շատ քիչ քանակով։ Ինչ են Տաջիկները, նույնպես նրանց հարկավոր, որոնք մի քանի միլիոն մարդ են ընդամենը, Ղազախստանը 17, 35 սրանք են, 5 սրանք են, ուզբեկներն են ամենաշատը այդտեղ, եւ հերթականությամբ, եթե մենք գալիս ենք Ուզբեկստանը, ապա դուք ինքներդ կարդացեք, որպեսզի ես չասեմ, ավելի լավ է բացեք անգլիական եւ ռուսական տարբերակը եւ դիտարկեք այս երկրները, որոնք իրենց հասիվ յոլա են տանում, եւ ամենամեծ աղքատությունը հիմնականում այս երեք երկրներում է, նույնը բնակչության մեծ մասը, ինչպես Հայաստան, Ադրբեջան եւ այլ վայրերում, կենտրոնացած է գումարների 90%-ը հարուստների ձեռքին, մնացածը աղքատության մեջ։ Այսպես, եթե մենք դիտարկում ենք բոլոր այս երկրները, նաև Ղրղստանը, տեսնում ենք, որ Ղրղստանում միայն այս մի քանի ոսկի սնդիկ, ծարիր եւ այլն, այդ հազվագյուտ մետաղների ինչ-որ շատ նվազ քանակ է,
Նույնը ածուխ եւ գազի մասին, գազ նավթի մասին ընդհանրապես այս երկրներում միայն Թուրքմենիայում է մեծ քանակների։ Եթե նրանց պետք է նույնիսկ աշխարհի տերերին, որ այստեղով գնա Եվրոպա, ապա Կասպից ծովով կամ Իրանին խնդրելով կգար Ադրբեջան, կամ Ղազախստանից, Ռուսաստանից այս մասը խնդրելով կգար Ադրբեջան, Վրաստանով գնում է։ Ինչին է նրանց հարկավոր այս միջանցքը եւ այստեղով նրանք ուր են գնում, թեպետ նաեւ Կասպից ծովը հսկվում է ռուսների կողմից նույնպես։ Եվ եթե մենք դիտարկում ենք 1900-ական թվականներին, թե ինչի Ստալինը ստեղծեց Արցախ, Նախիջևան, նույնը այստեղ էս բոլորը, նախորդ ֆիլմերում ասել եմ, կարող եք դիտել, ապա կհասկանաք, թե այսօր հարցը ինչումն է, ինչի Հայաստանը թողեցին, թուրքերը լրիվ չվերացրեցին հայ ազգին, թողեցին այսօրվա համար, որպեսզի սովետական միությունում աշխատի, եթե մենք վերցնում ենք իրականությունը, ապա 23% աշխարհի նորարարության վրա աշխատած գիտնականները սովետական միությունում, որոնք աշխարհի մակարդակով այդքան տոկոս են իրենցից ներկայացնում տված օգուտները։ Եվ եթե ցանկացած այս երկրին մենք դիտարկում ենք, ապա ինչպես շատ երկրներ, որոնք ինչ-որ մի հանքանյութով հարուստ են, այստեղ այդքան էլ ինտերես պետք է չունենան անգլիացիք։ Միևնույն ժամանակ շեշտեմ, թուրքմենական եւ ռուսական նավթն է գալիս Ադրբեջան, որից անցնում է Վրաստանով, այդ Բաքու ջերյանով անցնում է Թուրքիա եւ Եվրոպա։ Ադրբեջանի այն միֆը, որ Ադրբեջանը մեծ քանակությամբ նավթ ունի այստեղ, դա միֆ է, դա հորինված է, իբր դրա համար Եվրոպան եւ ԱՄՆ-ը կուլ են գնում Ադրբեջանին, Հայաստանին խժռելու համար։ Սա նույնպես միֆ է, կարող եք ստուգել, նույնիսկ սովետական միության 80-ական թվականներին, 87 թվականին Սպուտնիկից արված նաև նկարներում երբեք չի երևում, որ այստեղ մեծ քանակությամբ նավթ է հայտնաբերել, հանկարծ ֆրանսիացիք հայտնաբերեցին, ինչպես նաև ֆրանսիացիք իբր հայտնաբերեցին, որ Սիբիրում հենց այսինչ կետում, Սիբիրի տարածությունը նաև գտան, որ մամոնտները ընտեղ են եղել, ինչ-որ ժամանակ ինչ-որ բան է տեղի ունեցել, ինչպես նաև բուրգերում իբր միայն ֆրանսիացիք ու ամերիկացիք են գտնում։ Այս ամբողջ միֆերը, եթե մենք մի կողմ ենք դնում, եւ այժմ գալիս ենք արդեն իրականությանը, Ռուսաստան եւ Ուկրաինա հակամարտությանը, մինչեւ դա նաեւ նախորդ ֆիլմերում ասել եմ, ինչի համար Լեհաստանի պրեզիդենտ Կաչինսկուն ռուսները այստեղ նրանց ինքնաթիռը վայր գցեցին, ինչի համար նա արգելեց, որպեսզի Բելարուսով ռուսական գազը գա այստեղ, գնա Գերմանիա, եւ ռուսները անցկացրեցին Բալտիկով, ուկրաինական կռվի ժամանակ ամերիկացիք նաեւ սա տրաքացրեցին, եւ Ռուսաստանին միակ ճանապարհը թողեցին, որպեսզի Ռուսաստանը Բաքու ջերյանով իր նավթագազը ուղարկի։ Թեպետ Բաքու ջերյանով 15 միլիարդ Ռուսաստանի հետևը երբեք պահելու չի, եւ այս սրիկան նույնպես լրտես լինելով այդ ամենը կատարեց։ Նաեւ այս օրերին դիտեք TikTok-ում, YouTube-ում չեք գտնի կամ այլտեղ չեք գտնի, ջհուդները մեծ քանակով վերադառնում են Ուկրաինա։ Իբր նրանք միջին դարերում ունեցել են այստեղ իրենց օրանը եւ նրանք վերադառնում են իրենց օրանը։ Այս կապիկին, կոմիկին դրա համար են դրել։ Եվ եթե նաեւ ԱՄՆ-ում ուսումնասիրեք, կոմիկի ԱՄՆ-ի ֆիրմաները
Սկսած մանիկյուր, պոմադա եւ այլն նման արտադրանքներ, շոկոլադի արտադրություն եւ այլն թաղման բյուրոներ մեծ քանակությամբ ֆիրմաներ ունի այս տականքը ԱՄՆ-ում, որը տալիս է 800 միլիոն տարեկան օգուտ ԱՄՆ դոլարով։ Եվ դրա համար են սրան դրել, որպեսզի այս խաղը սախաղա։ Եվ այս երկուսը խաղում են այդ նույն խաղը։ Եվ եթե մենք արդեն վերադառնում ենք իրականությանը, որ Բաքուն իրականում մեծ քանակությամբ նավթ ու գազ ունի, դա ռուսականն է, դա թուրքմենականն է, որը գալիս է այստեղից, սրանք էլ իրենց գլուխը հազիվ պահում են, ապա ինչ է հարկավոր անգլոսաքսերին այս ամենը, եւ այս ամենը նվաճելու համար նրանք մեզ այսօր վերջին անգամ փուրն են տալիս, այսինքն վերանում է ընդհանրապես Հայաստան։ Իսկ եթե վերանում է ընդհանրապես Հայաստանը, ապա մենք պետք է մեր շահերի համար նաև վերացնենք այն ամենը, ինչը վերացնում է մեզ, ոչ թե մենք ուլ գնանք ինչպես Հայաստանից 4 տական ղեկավարները եւ մենք փրկենք մեզ, քանի որ մենք մեզնով մեզ չենք կարող փրկել եւ միևնույն ժամանակ նաև վտանգի տակ է ամբողջ աշխարհը ոչ միայն մենք, ապա նրանց հասկացնենք, նրանց ամեն ինչ բացատրենք եւ բոլորս միասին իրար թեւ ու թիկուն կլինենք այս տականքներից ազատվելու համար։ Միևնույն ժամանակ նաև մենք այս տականքներից։ Եվ խաղը նրանք այնքան գեղեցիկ ձևով տարան, որ մարդիկ այդպես էլ մոռացան, չհասկացան, թե ինչի տրանզիտ Լեհաստանը թույլ չտվեց իր ճանապարհով գերմանիա-ռուսական գազանավթամուղը գնա, երբ որ այսպես գնում էր։ Ինչու Ուկրաինայում անգլիա-ամերիկացիք ստեղծեցին այդքան բազաներ։ Անգլիան մոտորերս հայտարարեց, որ կարող է ռմբակոծել որտեղ ցանկանում է իր զենքերով Ուկրաինան, շնորհավորում է Ադրբեջանին։ Այս ամենը պատահական չէ, նրանք փորձում են իրենց ուժը ցուցադրել եւ տեսնել հակառակորդը ինչ է անում, նաեւ Իրանի, նաեւ Լիբանանի վրա հարձակումը Իսրայելի, այժմ Իրանի։ Մեզ համար ամենակարևորը, որ մենք կարողանանք փրկել մեզ, մեզ փրկելով փրկենք նաև աշխարհը։ Եվ այսօր ինչ էլ որ ես ձեզ ասեմ, դա ձեզ համար ոչ միայն հասկանալի չի լինի, այլև կլինի նաև երևակայությունների ժանրից։ Բայց եթե մենք վերցնում ենք այսօրվա աշխարհը, ապա ամենասարսափելին դա ատոմային, քիմիական եւ բակտերիալական ջրածնային զենքերն են, որը ունեն մի քանի երկրներ։ Եվ այդ աշխարհի տերերի համար, նրանց համար շատ վատ իրավիճակ է, որպեսզի նրանք կարողանան հարձակվել սրանց վրա, բայց պատահական սրանց զենքերն էլ թափվի իրենց վրա։ Այսինքն նրանք ինչ են կատարում։ Նախորդ ֆիլմում ասել եմ այս մասին, այդ 3 մասանոց, նրանց պետք է այսքանը։ Եվ եթե դուք դիտում եք, ապա Ղազախստանը Մոսկվայից շատ քիչ է հեռու։ Ուկրաինական էլիտան իրականում, որոնք հասկացան դա, հետ կանգնեցին նրանից, որ Ուկրաինայից հարձակվի Մոսկվայի վրա։ Բայց միայն Մոսկվան չէ, եթե մենք վերցնում ենք նաև, նրանք վերցնում են Մոնղոլիան, ապա տեսեք Չինաստան, Պակիստան, Հնդկաստան, բոլորը, որոնք ունեն ատոմային զենք, այստեղ միայն մնում է Հյուսիսային Կորեան, Մոնղոլիան, Հյուսիսային Կորեայի եւ Չինաստանի մի մասի համար։ Անգլոսաքսերին ընդհանրապես ոչ էս 5 հանրապետություններն են, 5 սովետական պետք, ոչ էլ Մոնղոլիա։ Եթե մենք փորձում ենք քարով հարվածել մեր
Շնամու պատուհանին, ապա մենք չենք հարվածի մեր կողմից։ Մենք կհարվածենք այլ կողմից, որպեսզի նա հարվածի այս կողմի վրա։ Այդքանը։ Եվ այս մեծ խաղի մեջ ներեն քաշել Ադրբեջան-Թուրքիա եւ Ադրբեջանին ու Թուրքիային, ինչպես նաեւ բոլորին տրվում է անգլիական ամեն օրվա նրանց ելույթները, թե ինչ կեղտոտ ելույթներ ունենան։ Եվ մեր մասին ոչ թե Ալիևն է խոսում, մեր մասին խոսում է այս տականքը Ալիևի լեզվով։ Տեքստերը գրվում են այստեղ եւ այս տականքները բոլորը խոսում են սրա լեզվով։ Սա պետք է դուք հասկանաք։ Եվ այսօր դրա առաջը առնելու համար, երբ որ նրանք կարողանան գրավել այս ամենը, այս բոլոր երկրները, եւ այսպիսով նրանք կապ ունենան այստեղ, սրա միջոցով նրանք ատոմային հարվածներով ոչնչացնելու են Ռուսաստան, Չինաստան, Պակիստան, Հնդկաստան, Հյուսիսային Կորեա։ Այդ խաղն է այստեղ գնում սրանց կողմից, աշխարհի տերերի կողմից։ Դրա համար ինչ պետք է արվի։ Եթե ես ասեմ, որ դուք կարող եք ինչ-որ բան անել, ապա ձեր գողացածը մի 100 միլիարդ գումար է, այդ տականքներից գողացածը, դրանով դուք ոչինչ չեք կարող անել եւ չեք էլ դնի այդ գումարը, որպեսի երկիրը փրկի։ Դա համարում եք ձեր սեփականությունը եւ այդ տականքներից գնդակահարել եք պետք։ Բայց այսօրվա պայմաններում հայերը պետք է բոլոր ճանապարհներով, հատկապես այդ ղեկավարները, որոնք կապ ունեն բոլոր երկրների հետ, եւ Իրանին, եւ Ռուսաստանին, եւ Չինաստանին, եւ Պակիստանին, եւ Հնդկաստանին, եւ Հյուսիսային Կորեային, հատկապես դրանց բացատրել է սկանը։ Հայ եւ աշխարհի փրկություն, դուք բոլորդ միասին վերցրած ոչ ոք եք, դուք ոչինչ էլ չեք կարող անել։ Եվ ատոմային զենք ունեցող Ռուսաստան թե Չինաստան, նրանք միայն կարող են իրար հավասարազոր կամ ոչ հավասարազոր վերացնել Ամերիկան կամ Անգլիան, ռուսները կամ չինացիները։ Բայց դա էլ հարցի լուծում չէ։ Հարցի լուծումը այստեղ միակն է։ Աշխարհի բնակչության մեծ մասը օտարազգային ոչ անգլիացի են։ Անգլիացիները 300 միլիոն են, նույնիսկ Կանադա, Ամերիկայում նրանք այդքան մեծ էլ չեն, որքան այլ ազգիներն են։ Նույն ամբողջ աշխարհը կարող ենք փակել նրանց առաջ։ Եվ այդ ամենը կատարելու համար պետք է ճշմարտությունը հայտնել աշխարհին, բացատրել ճշմարտությունը, որպեսզի նրանք հասկանան։ Եվ դրա համար դուք ոչ հնարավորություն ունեք, ոչ էլ միջոցներ ունեք։ Դրա համար առաջարկում եմ սա եւ Հայաստանի եւ աշխարհի փրկության համար միակ բանաձևն է իմ օգնությունը։ Սա ոչ թե Մուրադ Խալթեցու, բժտամի կամ մեր 111 անդամների, այլ միայն իմ կողմից եմ առաջարկում այս ամենը։ Ինչ եմ իմ կողմից առաջարկում այս ամենը, քանի որ կորցնելով մեր երկիրը եւ հետագայում նաեւ, ինչպես ամերիկական ֆիլմերում եք դիտում կամ անգլիական, ինչպես են նորաստեղծ ամեն ինչով մարդկանց որսում, վրները չիպ տնում եւ բոլորը հսկվել են, դա ինձ համար ամենասարսափելին է եւ սարսափելուից սարսափել է նաեւ կորցնել մեր երկիրը։ Դրա համար առաջարկում եմ իմ օգնությունը։ Այդ բոլոր ղեկավարներին պետք է հավաքեք 1 ամբիոնի շուրջ, 1 դալիճում։ Պուտին, Ռուսաստանի ղեկավարություն, սկսած իրենց էլիտայով, վերջացած իրենց բոլոր գիտնականներով, հատկապես տեզեքի հետ կապ ունեցող գիտնականներով, Հնդկաստան, Պակիստան, Չինաստան, Հյուսիսային Կորեա, հատկապես նաև Իրան, հատկապես այդ երկրներին, պլյուս միջին ասիական 5 հանրապետություններ, որից նաև կարող են ներկա գտնվել տարբեր երկրներ,
որոնք դեմ են նաև համաշխարհային այդ կառավարությանը։ Եվ բոլորի աչքի առաջ կպայթեցնեմ նրանց սուտը, աշխարհի տերերի սուտը, եւ կապացուցեմ տեզերքի ստեղծումը։ Դա մի քանի էտապներով։ Ընդամենը 1 ժամվա ընթացքում այդ ամենը, տեզերքի ստեղծումը եւ մարդ Արարատի ստեղծումը երկիր մոլորակում, կապացուցեմ նրանց եւ նրանք կհասկանան, թե այստեղ ինչումն է հարցը։ Նաև կապացուցեմ այն բանը, որ ամեն մի էթնոս պետք է բնակվի իր տարածությունում, քանի որ 80 մինչև 86000 67-82000 տարին մեկ տեղի ունենում մասնակի երկրագնդի ոչնչացում եւ նաեւ մարդկանց հիշողության կորուստ։ Բացի դա նաեւ պետք է ստեղծվի սահմանափակ տարածություն, սահմանափակ տարածություն այդ բոլոր երկրները, որոնք միավորվում են, նրանք պետք է ընդհանրապես ամեն ինչով առանձնանան անգլոսաքսերից։ Ես եւ ստիպել տեր կոչվածին հաշվել տեզերքի օրենքների հետ։ Այդ բոլոր երկրներին ես այժմ փակագծերը չեմ բացում։ Եթե ես չկարողանամ այս ամենը կատարել, ես ինքս ինձ բոլորի աչքի առաջ կախարանկանում։ Ինքս ինձ բոլորի աչքի առաջ կախարանկանում։ Եվ հայերս, եւ աշխարհը այլ տարբերակ չունի։ Ստի դեմ պետք է միայն ճշմարտությամբ, ճշմարտությունը աղաղակելով, բացատրելով բոլոր։ Երբ տեզերքի ստեղծումը կբացատրեմ եւ մարդու առաջացումը երկիր մոլորակում, այդ ժամանակ կպայթի բոլոր եկեղեցիները, թե մուսուլմանների, թե քրիստոնյաների մոտ, կվերանա այդ կեղտը, այդ համաշխարհային կեղտը այդ երկրներից, եւ այդ երկրները միջին ասիական, Ռուսաստան, Մոնղոլիա, Չինաստան, Կորեա, Հնդկաստան, Պակիստան, բոլորը կմիանան իրար։ Դա մի մեծ աշխարհամաս է Ասիան, որտեղ կարող են բոլորը միասին պայքարել այդ հզոր ուժի դեմ եւ մնալ անկախ եւ չհանձնվել համաշխարհային այդ նոր հասարակարգին։ Երկրորդը, պետք է մի մասին աշխարհի բացատրել իրական նրան ճակատագիրը։ Եթե չբացատրենք, թե ինչի համար է այս ամենը կատարվում եւ ինչ սրընթացությամբ են նրանք դա կատարում, չեք հասկանա։ Դուք պատկերացրեք այս ամենը այս ձևով։ Պատկերացրեք, այս տականքը Սերժիկն է, իսկ այս մնացածը այդ մնացած նրա լակոտ լուկուտները։ Սա ինքը Սերժիկը չի երևում, Սաշիկը, սա Սաշիկն է, եւ սա Սաշիկն է։ Այս տականքը ասում է, եւ Սաշիկները Հայաստանից Արցախն են գրավում, ժամանակին ամբողջ Հայաստանի 70-80%-ը, եւ այսօր նվաստացնում է, սա ինքը Սերժիկն է, իսկ սրանք Սաշիկներն են, այս բոլորը սրանք Սաշիկներ են։ Այս ամբողջը պետք է հասկանալ, եւ դա նշանակություն չունի, սա իրենց լրտեսն է եղել կամ մյուսները իրենց լրտեսն են եղել, թե չէ։ Եվ այստեղ արդեն իրավունքի հարցը, ես դա կարող եմ միայն իրենց բացատրել։ Իսկ եթե այս քայլին էլ չգնանք, Հայաստանի վերացնելուց հետո կարոնները անմիջապես ես ինքս իմ ձեռքով կստիպեմ, որպեսզի վերանա բոլոր կրոնները։ Ճիշտ է, բուդդայիզմը եւ քրիշնյան կմնան, քանի որ դրանք իրական մարդիկ են,
Նրանք ասել են, թե ինչպես վարվեն մարդիկ իրենց հետ, որպեսի նորմալ կարողանան ապրել, իսկ մնացած այդ մուսուլմանություն և քրիստոնյաներն են նրանց դավաճանը և այլն, այդ ամենը կվերանա աշխարհի երեսից։ Մենք այլ հաշվարկ, այլ ճանապարհ և ժամանակ չունենք, եթե ձեզ թվում է, որ դու կարող եք ինչ-որ բան փոխել, չեք կարող որևէ բան փոխել, որևէ բան փոխելու համար դրան պետք է միանամ ես, եթե ես չմիանամ, դուք ոչինչ էլ չեք կարող փոխել։ Եվ այստեղ նաև կտեսնեք, որ այս բոլոր երկրները կհամախմբեն, Աֆրիկա, Լատինական Ամերիկա, ամբողջ Ասիան կհամախմբեն և կստեղծեն, և Եվրոպայի մի մասը սկզբում, հետագայում ամբողջ Եվրոպան բացի իրենցից, նաև սրանք կմիանան դրան, որպեսի փրկվեն այդ համաշխարային տականքից, այդ համաշխարային կեղտից, այսօր կենդանիներն են համարակալված, բայց դուք մոռանում եք, որ դուք բոլորդ համարակալված եք ձեր բանկային հաշիվներով և ձեր անձնագրերում տարբեր այդ մատնահետքերով և այլն, և հետագայում չիպեր դնելով ձեր մեջ, նաև ձեր ամբողջ մտածածը, ձեր ամբողջովը կատարածն են նրանք հետևելու, բայց չեք ապրելու այս ձևով, ինչ ձևով որ ապրում են։ Եթե մենք վերցնենք 1900-ական թվականները և եթե մենք վերցնենք այսօր, ապա դուք կտեսնենք, որ գիտատեխնիկական ինչ մեզ թրիչք է տեղի ունեցել, որը լավ չէ, պետք է այդպես տեղի չունենար, բայց այդ թրիչքի ժամանակ մարդկանց 70%-ը աշխարհի երեսին մաքուր խմելու ջուր չունի, և 75%-ից ավելի մարդիկ կիսասոված են քնում այսօր աշխարհի երեսին։ Որն է այսօր գիտատեխնիկական առաջընթացը, միայն տերերը, որպեսի կարողանան ձեզ հսկեն, այլ ոչ թե դուք կարողանաք լավ ապրել։ Եվ դրա համար այսօր նաև սրա ճակատագիրը և այս բոլոր երկրների, այս բոլոր երկրների աշխարհի ճակատագիրն է, և դա կախված է մեզնից, ինչպես մենք կբացատրենք աշխարհին և աշխարհը ինչպես կգնա դրան, դրա համար պետք է միավորել աշխարհին։ Մի ժամանակ այս տականքը փորձում էր գտնել ֆունդամենտալն է նաուկա, հենց այստեղ այս ֆունդամենտալն է նաուկան է, որը կհարվածի աշխարհի տերերին և կստիպի կապացուցի աշխարհի մի մասին, որ նրանք համոզվեն, որ իրականությունը այլ է և մարդիկ և ղեկավարներին պետք է բացատրվի այդ ամենը և կլինի արդեն նորմալ երկիր մոլորակ, այլ տարբերակ չկա։ Բացի դա նաև այս բոլոր երկրները, որոնք կմիանան, դրանց պետք է ասվի, որ նրանց ղեկավարները կստանան թագավոր կոչումը և կլինեն միապետ արդեն իրենց երկրում և դեն կնետեն այդ համաշխարային հանրապետություն և այլն այդ ամբողջ ծաղրանքները և իրականում կորտնվեն և կլինեն արժանի արդեն և աշխարհին և իրենց երկրներին։ Այս ամենը նրանց պետք է բացատրվի, ես էստեղ աղոտից էլ աղոտ բացատրեցի ձեզ այս ամենի մասին, բայց դուք չեք կարող, որքան էլ ես դիտարկում եմ ձեզ, դուք ողորմելի իրավիճակում եք, ամբողջ էլիտակոչված խոսացողները, թե հաղորդում տվողները սարսափելի ողորմելի վիճակում եք, և դրա համար միակ փրկությունը սա է։ Մենք երկար ենք մտածել ես ամենի մասին, և միակ փրկությունը սա է։ Հաջորդը բոլորս պետք է վերանանք, կարող են Մուրադ Խալթեցին միասնի
սարքերը, որոնց տիրապետում է, և երկիր մոլորակը վերանա, լուսինը լինի երրորդ մոլորակը, մենք բոլորս, բայց սա հարցի լուծում չէ, հարցի իրական լուծումը սա է, որպեսի աշխարհին դեմ կանգնեցնել, ստի դեմ, և փրկել և աշխարհին, և փրկել մեզ։ Նաև էստեղ ինչն է հարցը, որ ես ասում եմ, կարող եմ փրկել Հայաստանը, ոչ թե միայն ես Հայաստանը, նաև ես ամբողջ Հայաստանը։ Որն է այստեղ հարց։ Պետք է բարձրացնեմ իրականում գիտականորեն էթնոսի հարցը, և պետք է բացատրվի Ամերիկա, Ավստրալիա գտնվողներին էթնոսի հարցը, որ իրենք նրանք այնտեղ էթնոս չեն, որքան է ֆիլմերում խաղան, որ մեր հայրենիքի համար, իբր ԱՄՆ-ի համար են պայքարում այդ տականք դերասանները, էթնոսը ինչի համար է կարևոր էստեղ։ Եվ նաև էստեղ բարձրացնելու եմ այն հարցը, որ եթե անգլոսաքսերը վերացնում են մարդկությունը, թողնում են կես միլիոն և տեղափոխում մեկին, Ղազախին օրինակի համար Անգլիա, օրինակի համար եթե հայ է մնում Ավստրալիա, ապա այդ բոլորը երկրի մասնակի վերացման ժամանակ բոլորը վերանում են, իսկ մեզ երկիր մոլորակի բնակիչներին և իրականությունը ավելի ճշմարիտ գնահատողներին հարկավոր է, որպեսզի մասնակի երկրի վերացման դեպքում նորից ստեղծվեն մարդիկ տարբեր տեղեր, և շանս լինի ստեղծվեն մարդիկ, ոչ թե վերանա շանսը, իսկ անգլիացիների այս քայլով վերանում է շանսը երկիր մոլորակում այլևս մարդու բնակության։ Ես է ամենը, կարող եք բարձրաձայնել թե Իրանում, թե Ռուսաստանում, թե Չինաստանում, թե Հնդկաստանում, թե Պակիստանում, և ես պակիստանցիներին կբացատրեմ նաև, որ ոչ թե Թուրքիան ու Ադրբեջանը ձեր եղբայրներն են, այլ նրանք ձեր թշնամիներն են, որոնց միջոցով փորձում են անգլոսաքսերին տեղափոխել այստեղ, հետագայում ձեզ վերացնել, որպեսզի ատոմային զենք չունենաք, հետագայում դառնաք նույնպես տրեապկա նրանց առաջ։ Սա է ամբողջ, սա պետք է բացատրվի, պետք է բացատրվի նա, որ չկա քրիստոնյա, չկա մուսուլման, չկա ինչ-որ մեկը, որը ստեղծել է մեզ, մարդիկ ինչպես են ստեղծվել, տեզերքը ինչպես է ստեղծել, տեզերքը ինչպես է աշխատում, և անգլիական ստերը պետք է դնել ճշմարտության դիմաց և ոչնչացնել նրանց, թեկուզ հենց Ամերիկայում բնակվող 167 միլիոն ոչ անգլիացիների համար, նրանք բոլորը կպայքարեն, և Ամերիկան ու Անգլիան ներսից կարող են պայթեցնել և փրկել մեզ։ Այսքանը, եթե հասկացաք, կատարեք ձեր քայլերը, ես պատրաստ եմ ցանկացած պահի, և որքան շուտ այնքան լավ հավաքվեն այդ երկրները, և ես բոլորին բացատրեմ այս ամենը և ապացուցեմ։